ավելին ճանապարհին, քեսին էլ եմ տարել ճանապարհին, քան բարդ է քեսի չասան ֆինիշին, քեսն էլ չի դիմացան հելան վեր, մարդը երբ որ ծնվում է իրան տանում է ճիշտ ուղու վրա, հետո ինքնաորոշում երբ ոնց գնա ու կուզի մնա այդ ճանապարհին, դե ճանապարհն է դժվարա, չգիտի թե կհասնի, ինքը ընդրում ա ուրիշ ճանապարհ ու գնում հեռու, էլ է գալու իմաց չկա ու ինքը ընդեղ ա մնում ու չեն ուզում նայեն հետ, տենան ուր են հասել, հետո որ ճոգում են ու շատ են հեռացել, ու դաժե մոռացել են ինչի հետևից են գնում, ինչտե պատակում էին ու ուր են գնում, ու իրանք ասում են մեկստեղ ենք մնում, իրանց կարծիքով իրանք ճիշտ էին գնում, ասում է ժամանակը բուժում ա բոլոր վերքերը, բայց չի վերացնում թողում ա հետքերը, մարդիկ էլ գնում են ու չեն նայում կողքերը, մի քանի ճանապարհ մեջ են մարդկանց հերթերը, ասում է ժամանակը բուժում ա բոլոր վերքերը, բայց չի վերացնում թողում ա հետքերը, մարդիկ էլ գնում են ու չեն նայում կողքերը, մի քանի ճանապարհ մեջ են մարդկանց հերթերը, ռոստ իրանց պտի հավակես ու վրե կլսնես բենզին, հետո կցես լուցքին որը չտան լեզվին ու տեսքի մի խապնվի, ու լուսի իրա բարերը իրանք դրանով կթաքնվի, ու առաջ կտա իրա քայլերը ու մութադուսը, քայլում ես փողոցով, տենում ես այդ պակաս դողոցով, փոխվել է ժամանակը, փոխվել է մտածելու ձևը, փոխվել է մարդիկ, ուզում են կյանքում գտնեն իրենց տեղը, ու մենք էլ մնացել ենք նույնը, ինչ փոքր վախտես են սովորել ենք անում ենք նույնը, ու այսօրվա պակալենին ու ինձ ձևը մտածում, առաջ մեզնից ոչ մեկ տունը չի մնում, սա որը դուստ ենք խաղում, հիմա լարգոտ են դարձել երեխեքը, չեն իշտում դուրս տեսնում են iPhone-ները, չի դզում իրաց դսի կյանքը, իրաց դզում այս տարգամ կայքը, ասում է ժամանակը բուժում ա բոլոր վերքերը, բայց չի վերացնում թողում ա հետքերը, մարդիկ էլ գնում են ու չեն նայում կողքերը, մի քանի ճանապարհ մեջ են մարդկանց հերթերը, ասում է ժամանակը բուժում ա բոլոր վերքերը, բայց չի վերացնում թողում ա հետքերը, մարդիկ էլ գնում են ու չեն նայում կողքերը, մի քանի ճանապարհ մեջ են մարդկանց հերթերը,